պարոն Մուսինյան, որքանով է բացահայտված մարտի 1-ը եւ որքանով են մեղավորները պատժված։ Նու քաղաքական իմաստով իհարկե բացահայտված է, երկու կարծիք լինել չի կարող, բայց իրավական իմաստով բացահայտում նշանակում է, որ բոլոր մեղավորները կրում են իրենց պատիժը համաձայն Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը։ Ցավոք, գործող իշխանությունները այս ուղությամբ ոչ միայն որևէ ռեալ քայլ չարեցին, այլ կրկնապատիկ, երրապատիկ բարդացրեցին այդ գործը, այն շիլաշփոթ մոտեցմամբ, որ որթեգրեցին 2018 թվականին։ Միայն ամպագորգոր ականջահաճո հայտարարություններ, ոչ թե ֆունդամենտալ, իրավական գործընթաց, ինչպես որ հարկներ, որ պիտի արվեր։ Հիմա անհանգստություն կա որոշակի հասարակության մեջ, ասում են մարտի 1-ը վերջիվերջո հնարավորություն կա, որ հետագայում իրական մեղավորները կպատժվեն, թե դատական այս ակտերի ցամնադրական դատարանի որոշումներից հետո սա արդեն կոչվեց եւ վերջ։ Ես իմ առաջին պատասխանը ասի, կրկնապատիկ եւ երրապատիկ բարդացվեց այդ ամեն ինչը, պիտի իշխանություն փոխվի, տեսնենք, այս իշխանությունների ցույց չկա, որովհետեւ նրանք նման խնդիր իրենց առջև չեն դրել։ Իրենց համար մարտի 1-ի թեման զուտ քարոշական իրենց ամբոխավարությունը առաջ տանելու, հասարակության աչքին մեծ հաշվով թոսք քչելու թեմա էր։ Դուք տեսնում եք, որ հասարակությունը ցանկանա իշխանափոխություն, թե հասարակությունը այնուամենայնիվ մեծամասամբ վստահում է Նիկոլ Փաշինյանին։ Մենք մտանք ուրիշ թեմա, եկեք այսօրով այդ հարցի մասին չխոսենք, դեռ առիթներ կլինեն։ Այսօր հարգանքի հիշատակի օր է, որպեսզի մենք հիշենք այն մեր 10 քաղաքացիներին, ովքեր զոհ գնացին բռնապետության կողմից գործված ոչերի արդյունքում, իրենց քաղաքացիական պարտքը կատարելիս։ Ինչպես որ մենք դեռ առիթ կունենանք այդ հարցերի մասին խոսելու։ Լավ եղեք։